դեկտեմբերի 13-ից 15-ը Meridian Expo կենտրոնում արդեն 18-րդ անգամ Digitech-ն իր հովանու ներքո էր համախմբել, ինչպես տեղական, այնպես էլ միջազգային մի շարք ընկերությունների եւ արտացոլում էր Հայաստանի տեխնոլոգիական ներուժը, նորարարությունն ու հեռանկարները։ ՏՏ ոլորտի խոշորագույն ու ամենասպասված միջոցառման Fintech հովանավորն էր Fastbank-ը։ Expo-ի իր ընթացակ տաղավարում Fastbank-ը հաճախորդներին էր ներկայացնում սեփական ուժերով ստեղծված ժամանակակից բանկային համակարգը, բջջային հավելվածի նախնական տարբերակը, որը դեռևս գտնվում է թեստավորման փուլում, ինչպես նաև Fastshift էլեկտրոնային դրամապանակը եւ հայերեն բանավոր տեքստերի հիման վրա մեխանիական ուսուցման մոդելների կառուցման նպատակով ստեղծված ոչ այնքան բանկային, բայց միևնույն ժամանակ ոլորտի զարգացումը խթանող խոսափող հավելվածը։ Մեր թիմը ակտիվ աշխատանքներ է իրականացնում մոբայլ հավելվածի զարգացման եւ ստեղծման համար, որը հենց այս պահին գտնվում է տեստավորման փուլում։ Մեծ ուրախությամբ ուզում եմ ներկայացնել նաեւ խոսափողը։ Խոսափողի միջոցով մենք հնարավորություն կունենանք հավաքագրել տարբեր տարիքի եւ սեռի հաճախորդների ձայնագրությունները։ Այդ ձայնագրությունների եւ նրանց համապատասխանող տեքստերի միջոցով մենք կկարողանանք ստեղծել աշխարհահռչակ Siri եւ Alisa-ի հայրեն նախատիպերը։ Fast-ը Expo-ի 3 օրերի ընթացքում իր տաղավարում նաեւ հետաքրքիր ինտելեկտուալ միջոցառումներ էր կազմակերպել IT համայնքի համար եւ լավագույն մասնակիցներին անակնկալ նվերներ պատրաստել։ Մասնակցելով Digitech Expo-ին, Fastbank-ի նպատակն էր խթանել հայկական տեխնոլոգիական համայնքի առաջընթացը եւ ցույց տալ, որ պետք է շարունակել ավելի մեծ քայլերով առաջ շարժվել, զարգացնել Հայաստանի տեխնոլոգիական ներուժը։